Բարև սիրելիներս, այսօր հունիսի 8-ն է, լուսնային 20-րդ օրը, որը կլինի 1 ամբողջ օր։ Լուսնային 20-րդ օրվա խորհրդանիշն է Կոկորտիլոսի պոչով անգղ արծիվ, որը նշանակում է կարիճ և աղեղնավոր նշանների համադրություն։ Լուսնային 20-րդ օրը հոգևոր օր է, որը պետք է անցկացնել տանը, ընտանիքի հետ, հաջողության և երջանկության օր է նաև։ Օրը բարենպաստ է ցանկացած գործ ավարտին հասցնելու համար, սակայն հարկավոր է զսպել էմոցիաները։ Այսօր շատերը կարող են իրենց թմրած զգալ, կարծես ձեր առօրյա կյանքը չզգաք, ասես օթերի մեջ կարող է լինեք։ Լուսնային 20-րդ օրը անհասկանալի կարոտի զգացում ենք ունենում։ Մի կողմ թողեք ձեր զայրույթը, հպարտությունը և նախանձը։ Օրը բարենպաստ է կարևոր գործեր անելու, ավարտելու և որոշումներ կայացնելու համար։ Բայց փոքր կենցաղային ամենօրյա խնդիրներ լուծելու համար օրն այդքան էլ հաջող չէ։ Ավելի լավ է այս օրը նվիրեք ավելի կարևոր և նշանակալի նպատակներ կատարելու համար։ Պետք է կենտրոնանալ միայն ամենակարևոր նպատակի վրա և չտարվել մանրուքներով։ Մի արեք այնպիսի բան, որը մեծ էներգիա է պահանջում, հրաժարվեք լուրջ ֆիզիկական ծանրաբեռնվածությունից, ծանր սնունդից։ 20-րդ լուսնային օրերի հիվանդությունները վտանգավոր չեն։ Հատկապես խոցելի են համարվում ուսի շեղբերն ու մեջքի վերին հատվածը։ Մի ծանրաբեռնեք դրանք։ Նաև խոցելի են նյարդային համակարգը, ստամոքսը և աչքերը։ Զգույշ պետք է լինել ըմշամարտով, բռնցքամարտով, ծանրամարտով զբաղվողները։ Կարող է ճնշման ավելացում լինել նույնիսկ գիտակցության կորուստ։ Այսօր օգտակար է կոլեկտիվ սպորտային միջոցառումների անցկացման համար։ Փոխանցումավազք, ֆուտբոլային խաղեր, սպորտային մրցումներ։ Այսօրը բեղմնավորված երեխան ամբողջ կյանքում կձգտի հասնել իր իդեալին և իր առջև կդնի ավելի ու ավելի բարձր նպատակներ։ Նրանք հեշտությամբ են տիրապետում աստղաբանությանը և հաճախ դառնում են էքստրասենսներ։ Այսօրվա ծնվածները այն մարդիկ են, ովքեր իրենց զոհաբերում են հանուն աշխատանքի։ Իրենք հպարտ և դիմացկուն բնավորությամբ ազնվորություններ են, որոնք կարող են առաջնորդել ուրիշներին։ Նրանք կարող են դառնալ աստղ, ճանաչված մարդ։ Հաճախ այսօրը ծնվում են իսկական նվիրյալներ, ովքեր ապրում են հանուն գաղափարի և պատրաստ են ամեն ինչ զոհել հանուն դրա։ Վատագույն դեպքում այսօրը ծնված մարդուն կարող է հետապնդել անառակ որդի բարդույթը։ Նրանք հաճախ լինում են զայրացած դեմքով, անզիջում և ոչ համակրելի մարդիկ։ Եթե ցանկանում եք ձեր ինքնավստահությունը բարձրացնել, ապա կարող եք գնալ վարսավիրանոց և ձեզ հանձնել պրոֆեսիոնալին, որպեսզի նա նոր սանրվածք ստանա ձեզ համար։ Կամ դուք կարող եք կտրել ձեր մազերը առնվազն 1 թել, թեկուզ տանը։ Այդ դեպքում ցավոտ մտքերը կհեռանան ձեզանից։ Եվ երկրորդը ձեր տեսողական համակարգի վիճակը կբարելավի։ Դուք նոր հայացքով կնայեք ինքներդ ձեզ և ձեր շրջապատող աշխարհին։ Վերջապես կսկսեք ինքները ձեզ դուր գալ։ Այսօր ձեռնպահ մնացեք մազերը ներկելու կարիք չկա։ Դրանից ոչ մի լավ բան չի լինի, անկախ նրանից բնական թե արհեստական ներկերով եք ներկելու։ Այսօրվա անհաջող երանգը կպչացնի ձեր տրամադրությունը, որը չի վերականգնվի նաև հաջորդ շաբաթ։ 20-րդ լուսնային օրվա բոլոր ձեռնարկումները հաջող կլինեն, եթե անկախ լինեք և վստահ լինեք ինքներդ ձեզ վրա և այն ամենին, ինչ անում եք։ Լավագույն օրերից է նոր աշխատանքի տեղափոխվելու, ինչպես նաև մասնագիտություն ընտրելու համար։ Այն ամենը, ինչ ձեռնարկվում է լուսնային 20-րդ օրը, ուղեկցվում է հաջողությամբ և հաջողություն է բերում։ Նպատակ ընտրելով մի կասկածեք ու մի երկ մտեք։ Կարող եք իրականացնել ցանկացած ֆինանսական գործարք, աշխատել անշարժ գույքի հետ, պայմանագրեր կնքել, նոր ծանոթություններ ու կապեր հաստատել։ Եթե լուսնային օրվա էներգիան համընկնում է ցուլում լուսնի էներգիայի հետ, այսինքն լուսինը գտնվում է ցուլ նշանում, ապա դա կօգնի գումար ներգրավել և բարգավաճել։ Բնականաբար ցուլը գումարի նշան է։ Շտապեք բացել բանկային հաշիվ, սկսեք ցանկացած գործ, ամեն ինչ հաջող կլինի։ Պարզապես գործեք շատ դանդաղ։ Եթե ձեր գործընկերների հետ լինեք հպարտ և ինքնահավան, ապա կարող եք փչացնել հարաբերությունները ընկերների և գործընկերների հետ։ Կարող եք կորցնել այն ամենը, ինչ կուտակել եք։ Շատ լավ օր է ծառեր և բազմամյա բույսեր տնկելու համար, լավ օր է տուն կառուցելու համար։
Եթե ձեզ միանգամից երկու երիտասարդ ամուսնության առաջարկ են արել, եւ դուք ընտրության առաջ եք կանգնած, թե ում հետ ամուսնանաք, ապա ընտրեք լուսնային 23-րդ օրը։ Այս օրը կխուսափեք սխալներից, քանի որ այս օրը մենք հստակ տեսնում ենք մեր նպատակը եւ հստակ կանխատեսում մեր իսկ ընտրության հետևանքները։ Հիանալի ժամանակ է ռոմանտիկ եւ սիրային հանդիպումների համար։ Այսպիսի օրը մարդիկ իրար շատ հեշտ են հասկանում։ Լավ օր է մեդիտացիայի համար։ Նրանք, ովքեր կարողանում են կարդալ տիեզերքից եկող նշանները, ապա այս օրը կկարողանան դա տեսնել։ Երազները ոչինչ չեն նշանակում, միայն կարևոր են այն երազները, որոնք քնելուց առաջ ցանկացել եք տեսնել։ Դրանք շատ արագ կկատարվեն։ 23-րդ լուսնային օրվա քարն է՝ հասպիսը։ Ռուսերեն կոչվում է յաշմա։ Բոլոր յաշմաները պաշտպանիչ քարեր են։ Նրանք տարբեր էներգիաներ մեկ ամբողջության մեջ միավորելու հատկություն ունեն։ Յաշման օգնում է միայն նրանց, ովքեր պատրաստ են աշխատել իրենց վրա։ Այսքանը լավ եղեք։